Բարև ձեզ։ Եթերում կրկին MGA News-ն է եւ կրկին ձեզ ենք ներկայացնում բոլորակի ամենաթեժ նորությունները՝ քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ եւ իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից եւ ամբողջ աշխարից։ Ես Կարինե Կեպենյանն եմ եւ ողջունում եմ ձեզ Լոս Անջելեսի տաղավարից։ Այսօր մեր եթերում։ Գիշերը Բալթիմորում համեմատաբար հանգիստ է եղել։ Չվերթները չեղարկվել են iPad-ների պատճառով։ Հրանուշ Հակոբյանի սենսացիոն հայտարարությունը, արտակարգ դեպք Արագածոտի մարզում, Սիրիայում գրոհայինները հայկական եկեղեցի են պայթեցել։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Հանկարկությունները Բալթիմորում եւ ամերիկյան դատական համակարգի բարեփոխման անհրաժեշտությունը եղել են Նյու Յորքում հասարակական քաղաքական ֆորումի ժամանակ նախկին պետքարտուղար Հիլարի Քլինթոնի ելույթի թեմաներից մեկը։ 2016 թվականի նախագահական ընտրություններում երկրի ղեկավարի թեկնածու Քլինթոնը ելույթ է ունեցել Կոլումբիայի համալսարանում։ Քլինթոնը զանգվածային ձերբակալությունների դարաշրջանի դադարեցման կոչ է արել եւ առաջարկել այլընտրանքային մեթոդներ կիրառել աննշան իրավախախտումներ կատարած քաղաքացիներին պատժելու համար։ Քլինթոնը նաեւ ընդգծել է ոստիկանության աշխատակիցներին անհատական մարմնին փակցվող տեսախցիկներով ապահովելու անհրաժեշտությունը, որոնք կգրանցեն ոստիկանների գործողությունները եւ վիճելի դեպքերում կօգնեն ճիշտ գնահատել նրանց իրավացիությունը։ Միացյալ Նահանգներում աֆրոամերիկացիներին այսօր ոստիկանությունը ավելի հաճախ է կանգնեցնում եւ խուզարկում, նրանց ավելի հաճախ են մեղադրում եւ դատապարտում երկարաժամկետ ազատազրկման, ասել է Հիլարի Քլինթոնը։ Վերմոնտ նահանգի սենատոր Բերնի Սանդերսը ապրիլի 30-ին մտադիր է հայտարարել նախագահի պաշտոնում իր թեկնածությունը առաջադրելու մասին։ Այս մասին գրում է Reuters-ը։ Գործակալության տեղեկություններով Սանդերսը կարճ հայտարարություն կանի, իսկ նրա նախընտրական քարոզարշավը կմեկնարկի առաջիկա օրերին։ Սանդերսը կոնգրեսի սենատի անդամ է 2006 թվականից։ Նա անկախ սենատոր է եւ ֆորմալ առումով որևէ կուսակցության չի պատկանում, սակայն ավել հաջող քվեարկում է դեմոկրատական կուսակցության հետ։ Նախագահական ընտրությունները կկայանան 2016 թվականի նոյեմբերին։ Գիշերը Բալթիմորում համեմատաբար հանգիստ է եղել։ Մանրամասները դիտենք տեսանյութում։ Գիշերը Բալթիմորում համեմատաբար հանգիստ է եղել։ Ոստիկանությունն հայտարարել է 10 անձանց ձերբակալման մասին։ Քաղաքում պարետային ժամ եւ արտակարգ դրություն է։ Նախորդ գիշեր փողոցային բողոքներն ուղեկցվել էին գողություններով եւ հրդեհումներով, 15 ոստիկան վիրավորվել էր։ Գիշերը Բալթիմորի քաղաքապետ Ստեֆանի Ռոլինգս Բլեյքը դուրս է եկել փողոց եւ բնակիչներին խնդրել հանգստություն պահպանել։ Նոր բախումները փորձում են կանխել նաեւ կրոնական համայնքների ներկայացուցիչները։ Գիշերը Բալթիմորում ոստիկանները ծխաներնակներ են նետել պարետային ժամը չպահպանած ցուցարարների ուղությամբ։ Նշվում է, որ ցուցարարները վերցրել են դրան գետնից եւ նետել հետադարձ ուղությամբ ոստիկանների կողմը։ Ավելի վաղ հաղորդվել է, որ ակտիվիստները կենթանի վահան են դարձել ոստիկանների եւ ցուցարարների միջև։ Մերլենդի նահանգապետ Մերի Հոգան հայտարարել է, որ գիշերվա ընթացքում քաղաքում կարգու կանոն կպահպանեն 1000 ոստիկաններ եւ ազգային գվարդիայի 2000 մարտիկներ։ Մերլենդի կոնգրեսական Քրիս Վան Հոլնը նորանշանակ գլխավոր դատախազ Լորետա Լինչին կոչ է արել այցելել Բալթիմոր քաղաք, որտեղ Սևամոր տղամարդու մահվան հետ կապված զանգվածային անկարգություններ են տեղի ունենում։ Բալթիմորում անկարգությունները սկիզբ առան, երբ դեռևս չպարզված հանգամանքներում ոստիկանությունում մահացավ ձերբակալված աֆրոամերիկացի Ֆրեդի Գրեյը, Բարակ Օբաման անկարգությունները որակելով որպես բողոքի ապակառուցողական միջոց հայտարարել է, թե բռնությունները արդարացում չունեն։ American Airlines ավիաներության մի քանի տասնյակ չվերթներ չեղյալ են հայտարարվել օդաչուներին պատկանող Apple iPad պլանշետներում հոտանի պատճառով։ Ավիաներության ներկայացուցիչն ասել է, որ մի շարք դեպքերում օդանավերը հարկադրված են եղել վերադառնալ Wi-Fi-ին միանալու եւ խնդիրը կարգավորելու համար։ Նա նաեւ ներողություն է խնդրել հաճախորդներից պատճառած անհանգստության համար։ Ավիաներության մեկ այլ ներկայացուցիչ նշել է, որ չեղարկվել են մի քանի տասնյակ չվերթներ։ 2012 թվականին American Airlines-ը դարձել էր առաջին ավիաներությունը, որը քաղավիացիայի դաշնային վարչությունից թռիչքի ժամանակ iPad օգտագործելու իրավունք էր ստացել։
Ֆիլադելֆիա քաղաքի միջազգային օդանավակայանում երեքշաբթի շարժիչներից մեկի այրման պատճառով ուղևորատար օդանավը վթարային վայրէջք է կատարել։ Ինչպես հայտնել են օդանավակայանի ներկայացուցիչները, միջադեպի հետևանքով ոչ ոք չի տուժել։ Նրանց տվյալներով United Airlines ընկերության ինքնաթիռում, որը ուղևորվելիս է եղել Նյուարք, գտնվել է 75 մարդ։ Նրանք բոլորը տարհանվել են անմիջապես վայրէջքից հետո։ Օդանավակայանի աշխատանքը աստիճանաբար վերադառնում է բնականոն հունի, ասվում է օդանավակայանի աշխատակիցների հայտարարությունում։ Լոս Անջելեսում դատարանը մեղադրանք է ներկայացրել Bumblebee Foods ընկերությանը եւ նրա երկու աշխատակիցներին ընկերության տեղ սպասարկողին ջեռոցում սպանելու առնչությամբ։ Նրանց մեղադրում են անվտանգության կանոնների խախտման համար, որը հանգեցրել է մարդու մահվան։ 62-ամյա Հոսե Մլինան տեխնիկական սպասարկում էր իրականացնում 15 մետր երկարություն ունեցող ջեռոցում, երբ մեկ այլ աշխատակից, կարծելով թե Մլինան գտնվում է լոգասենյակում, ջեռոցի մեջ էր լցրել գրեթե 5 տոննա թյունոս ձուկ եւ միացրել այն։ Այն պահին, երբ սկսել էին կորած աշխատակցի որոնումները, ջեռոցը տակացել էր մինչև 270 աստիճան, սպանելով Մլինային։ Աշխատակիցներին սպառնում է մինչև 3 տարի ազատազրկում եւ $250,000 տուգանք։ Bumblebee Foods-ի համար տուգանքը կազմում է $1.5 միլիոն։ Բուժքույրը մահացել է փրկարարական գործողության ժամանակ։ Դիտենք տեսանյութը։ Փրկարարական գործողության ժամանակ բուժքույրն ընկել է բժշկական ուղղաթիռի ճախարակից եւ մահացել։ Ողբերգական դեպքը տեղի էր ունեցել Թեքսասի Աստան քաղաքում հետիոտնային կածաններից մեկի վրա։ Ճանապարհորդ կինը ընկել է Barton Creek Greenbelt-ում եւ վնասվածքներ ստացել։ Նրա հետևից բժշկական ուղղաթիռ էին ուղարկել, որը տուժածին բարձրացրել է վեր։ 46-ամյա Քրիստին Մկլեյնը կախվել է ուղղաթիռի ճոպանից, երբ տուժածին բարձրացնում էր EC 145 մատնիշի ուղղաթիռի մեջ։ Ճոպանը հանկարծակի փոկվել է եւ բուժքույրն ընկել է ցած։ Նա մահացել է տեղում ստացած վնասվածներից, իսկ վիրավոր ճանապարհորդը թեթև վնասվածներ էր ստացել եւ տեղափոխվել հիվանդանոց։ Նա հայտնել է, որ Քրիստին Մկլեյնը փրկել է իր կյանքը եւ ինքնաղոթում է նրա հոգու հանգստության համար։ Ուղղաթիռի սեփականատեր Starflight ընկերությունը չի մանրամասնել, թե ինչպես եւ ինչ հանգամանքներում է ընկել բուժքույրը։ Բժշկական ծառայության ներկայացուցիչի խոսքով ճախարակը ուղղաթիռներում օգտագործվում է տուժածներին ուղղաթիռ բարձրացնելու համար։ Փրկարարները սովորաբար ուղղաթիռ են վերադառնում ճախարակից կախվելով։ Բուժքույրի մահվան հանգամանքները հետաքննում է տրանսպորտի անվտանգության ազգային վարչությունը։ Կալիֆոռնիայի 69-ամյա բնակիչը, որին ՑՄԱ ազատազրկման էին դատապարտել չգործած հանցանքի համար, բանտում 34 տարի անցկացրել։ California Innocence Project, իրավապաշտպան կազմակերպությունը 15 տարի անհրաժեշտ եղել, որպեսզի ապացուցի, որ Michael Henline-ը ապօրինի է դատապարտվել եւ համոզի դատախազությունը նորից վերաբացել գործը։ DNA փորձագտնության շնորհիվ հնարավոր է եղել ապացուցել, որ հանցանքի վայրում հայտնաբերված նյութը դատապարտյալի հետ կապ չունի։ Henline-ին մեղադրել էին ընկերոջ սպանության համար, որպես հանցագործության դրդապատճառ դատարանը նշել է կնոջ պատճառով ընկերների միջև բռնկված վեճը։ Loyola Marymount համասարանը $20,000 է խոստացել կասկածյալին գտնելու համար, որը Halloween-ի տոնակատարության ժամանակ բռնաբարել էր ուսանողուհիներից մեկին։ Դեպքը տեղի ունեցել անցած տարվա նոյեմբերի 1-ին 8700 Yorktown Avenue հասեյում գտնվող կյամպսում չարագործը համասարանի ուսանող չի եղել։ Ուսանողուհին լոգարան փնտրելիս է եղել, երբ կասկածյալը նրան բռնել է, տարել ավտոկանգառ եւ սեռական բնույթի գործողություններ կատարել։ Լոս Անջելեսի ոստիկանությունը հրապարակել է կասկածյալի նկարը, նշել, որ ըստ նկարագրության նա 20 տարեկան է, 6 ոտնաչափ հասակով եւ 170 փաունդ քաշով, շականակագույն մազերով։ Նրան վերջին անգամ տեսել են սպիտակ գլխարկով։ Los Angeles County Hussison Palmdale-ում հացահատիկ տեղափոխող բեռնատարի վարորդին մեռած են գտել իր մեքենայում։ Շերիֆի գրասենյակի փոխանցումը 46-ամյա Միգել Ռոմերոյի դին
Հայտնաբերել է կինը 3:00 Little Rock-ի 9800 East Avenue հասցեում։ Անապատային այդ տարածքը քիչ բնակեցված է։ Ոստիկան Grace Medrano-ի խոսքով կինը անհանգստացել է, երբ ամուսինը ուշացել է և գնացել է որոնելու նրան։ Նա գտել է մեքենան և ահազանգել ոստիկաններին։ Դիակի վրա հրազենային վնասվածք է եղել։ Շերիֆի գրասենյակը հետաքննություն է սկսել պարզելու սպանության դրդապատճառները, այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Ինդոնեզիան մնաց անդրդվելի մահապատիժը իրագործվել է, գիտենք տեսանյութը։ Ինդոնեզիայում իրագործվել են թմրանյութերի մաքսանայնգության համար դատապարտվածների մահապատիժները։ Այն իրականացվել է այսօր ապրիլի 29-ի գիշերը Ճավայի մոտ գտնվող Նուսկամբանգան կղզու բանտում։ Ընդհանուր առմամբ մահապատիժ է ենթարկվել 8 մարդ, որից միայն մեկն է Ինդոնեզիայի քաղաքացի։ Մյուսներից 3-ը նիգերացի են, 2-ը ավստրալացի, 1-ական բրազիլացի և գանացի։ Կառավարությունը բավարարել է խնդրանքը և մահապատիժից հետո ավստրալացիների մարմինները կուղարկեն հայրենիք, այնտեղ հողակավորելու համար։ Մահից հետո աղոթներ են ընթերցվել ըստ յուրաքանչյուր դատապարտյալի կրոնի։ Ավստրալիայի քաղաքացիներ Անդրյու Չանը և Մյուրան Սուկումարանը մահապատիժ են ենթարկվել թմրանյութերի, մասնավորապես հերոինի տարածմամբ զբաղվելու համար։ Դրանից հետո Ավստրալիայի իշխանությունները հետ են կանչել Ինդոնեզիայում իրենց դեսպանին։ Ավստրալիայի վարչապետ Թոնի Էբոթը նշել է, որ դեսպանի հետ կանչը աննախադեպ երևույթ է։ Նա պատմել է, որ իր երկրի կառավարությունը մինչ վերջին րոպեն փորձել է օգնել մահապատիժի դատապարտվածներին։ Էբոթը հավելել է, որ երկու երկրների միջև նախարարների մակարդակով հարաբերությունները դադարեցվել են անորոշ ժամանակով։ Ավստրալիայում գտնում են, որ երկու քաղաքացու մահապատիժը անիմաստ էր, քանի որ նրանք բանտում անցկացրել էին 10 տարի և այդպիսով քավել էին իրենց մեղքը։ Ավելի վաղ նշվել էր, որ նրանցից ավստրալացի Անդրյու Չանը մահապատիժից 1 օր առաջ ամուսնացել է իր հոգևորական ընկերուհու հետ, որը միշտ այցելում էր նրան բանտում։ Կհանդիպեն գովազդային կարճ ընդմիջումից հետո և կծանոթանանք հայաստանյան և միջազգային նորություններին։ Եթե ուզում եք ձեր հանգիստը ուրախ անցկացնել, ընտանիքներով, երեխաներով եկեք դուք այստեղ։ Ես ձուկ եմ բռնում։ Եկեք, համեցեք, իշխանը Սևանի ձեր գալն է սպասում։ Հայաստանի պես մեծ բակ է կարծես, քո երեխային կարող ես թողնել ու հանգիստ սրտով գործի անցնել։ Ես չեմ ուզում ցունգա, ես ունեմ շատ մնալ։ Մայրիկ, ինձ ասա, էլի ենք գալու։ Թե կուզեք նորից երեխային բերել, հիշեք անունը։ Չեք նախ, Թրաունը։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները. ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև յետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի, ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Ապագայի ապահովության համար դուք դժվարությամբ եք գումար վաստակում։ Ձեր ստեղծած կարողությունը պաշտպանեք ամենատարբեր ոտնձգություններից։ Ձեր երեխաներին ձեր ունեցվածքը փոխանցեք ճիշտ ձևակերպված իրավաբանական փաստաթղթերով։ Դիմեք Կասպարյան Law Group-ի մասնագետներին, InState և Business Planning-ի հարցերը վստահեք վերջին 2 տարում Super Lawyer մրցանակին առանցած Լուսի Կասպարյանին։ Նա իր անձնակազմի հետ կանի ամեն ինչ, որպեսզի ձեր ստեղծած կարողությունը, գույքը և բիզնեսը լինեն իրավաբանորեն պաշտպանված։ Վստահեք ձեր ապահով ապագայի պլանավորումը Կասպարյան Law Group-ին։ Ուշադրություն, սիրելի բարեկամ, եթե ձեր գնած ինքնաշարժը ձեզ կանգնեցնում է որոշակի դժվարությունների առջև, առանց ապաղելու զանգահարեք California Lemon Law Center փաստաբանական գրասենյակ, ուր մեր մասնագետները կհայտնաբերեն ձեր ինքնաշարժի թերությունները և դուք ըստ California օրենքի կվերահատուցվեք։ Մենք վարձատրվում ենք ձեր գործի հաջողավարտի դեպքում։ Մինչ այժմ մեզ դիմաց հաջողությունների 99%-ը դրական լուծում են ստացել ընդամենը 35 օրվա ընթացքում։ Անվճար խորհրդակցության համար զանգահարեք 818-547-5777 հեռախոսահամարով։